Այս գիշեր եւ վաղը ցերեկը հանրապետության հարավարևելյան շրջաններում երեկոյան ժամերին եւ գիշերը սպասվում է կաճատև անձրև եւ ամպրոպ։ Քամին արևելյան է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամու ուժգնացում 15-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը կնվազի 2-ից 3, արևելյան շրջաններում 4-ից 6 աստիճանով։ Շիրակում գիշերը կլինի 5, ցերեկը 19 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 14, ցերեկը 29 աստիճան տաքություն։